Շնորհակալություն, ես իրականում նաև մի բան եմ ուզում ասել, եւ արդեն խնդրեմ կարող են ելույթ ունեցողները ձեզ բարձրացնել, ես կցուցակագրեմ նաեւ։ Մենք ականապես եղանք պատերազմին, բայց ոնց որ նաև պարոն Սակունցը նշեց, եթե մի փոքր ավելի հետ գնանք, կհասկանանք, որ այդ ամեն ինչը շատ ավելի վաղ է պատրաստվում։ Եվ եթե շատ ավելի խորը, ավելի հետ երկար ժամանակով հետ գնանք, մենք կտեսնենք, թե հռետորաբանությունը ադրբեջանական, Ադրբեջանում շատ ավելի վաղուց էր հողնախապատրաստում պատերազմի համար, ինչը որ նաև իհարկե բառացիորեն հնչեց այդ երկրի նախագահի հարցազրույցի ժամանակ նաև, երբ որ ինքը մի քանի ամիս առաջ, եթե չեմ սխալվում, CNN-ին էր հարցազրույց տալիս, որտեղ էլի հպարտությամբ նշում էր։ Գիտեք, մենք մեր այսօրվա աշխարհը մի քիչ շատ ավելի ուրիշ աշխարհ է, և ես ուզում եմ ասեմ, մեր հերթական անգամ, մի անգամ, որ մենք զրուցում ենք նաև պարոն Թաթյանի հետ, այդ խնդիրը բարձրացավ, որ այս հայատյացությունը ոչ միայն Ադրբեջանում էր, և դա ուղղված էր գաղափարական հիմքներ պատերազմի, դա շատ մեծ բացական հետևանքներ կարող է ունենալ նաև երկու ժողովրդների միջև, որոնք որ ապրում են երկու երկրներից դուրս, և Եվրոպան, որը որ հաղթահարեց ֆաշիզմը, և այդ ֆաշիզմը դարձավ մի նոր աշխարհի կառուցման հիմք, և հակախտրականությունը դարձավ սկզբունք, մարդու իրավունքները դարձան ամենակարևորը, պետություն կառուցելու ժողովրդավարությունը, հավասարությունը, հակախտրականությունը, յուրաքանչյուրի իրավունքը հարգելը դարձավ պետություններ կառուցելու և ղեկավարելու ուրեմն սկզբունք, և հիմա մեն այդ պետություններն են ողջունվում, հա, և աջակցություն շատ ավելի շատ ստանում, բայց փաստորեն ֆաշիզմը այսօր մեր հարևան երկրի կառավարման ձևն է, ինչը որ հպարտությամբ այդ երկրի նախագահ նշում է, որ ինքը կարողացավ կերտել սերունդ, որը որ այսօր հաղթեց, հա։ Եվ ավելի, եթե մենք մի քիչ մեծ նայենք, արևելյան գործընկերություն, արևելյան գործընկերության անդամներ, ընդունելություններ, հա, այդ նույն երկրների նախագահների կողմից, նո տնտեսական նավթային ու մնացած շահերը չեմ ասում, բայց մենք հավատարիմ ենք մնում, այս մենք քաղաքացիական հասարակության այս խումբը առանց ուրեմն տեղ տալով, բայց շատ մեծ տեղ չտալով տնտեսական, բիզնես, նավթային և քաղաքական այլ շահերի, մենք խորը համոզված ենք, որ մարդու իրավունքները հակախտրականությունը, հավասարությունը և ժողովրդավարությունն են, համենայն դեպս մեր երկրի ապագան, և մենք մեր ջատագովությունը շարունակելու ենք անել երկրի ներսում այդ սկզբունքներին հավատարի մնալով և պաշտպանելով, և երկրից դուրս այդ սկզբունքները փորձելով մեկ անգամ ևս ներկայացնել բոլոր այն կառույցներին և պետություններին, որոնք որ առաջնորդվում են այդ սկզբունքներով և կարևորում են դրանք, և որ և ջատագովել, որպեսզի աջակցությունը ցուցաբերվի և պաշտպանությունը ապահովի այն ժողովրդին, որը որ այդ սկզբունքներով շարունակում ապրել և պայքարում է սկզբունքների համար։ Բայց ուզում եմ ասեմ, որ մենք չենք տեսնում սա մենակ մեր ժողովրդի պրոբլեմը հիմա, մենք տեսնում ենք, որ այդ ֆաշիզմը ինքը տարբեր տեղերում զարգանալու հնարավորություն ունի, և դրան պետք է ընդդիմանալ, և այսօր դրան ընդդիմանալու մի գուցե տառապալից, բայց միակ փորձը այսօր մեր ժողովրդի, Արցախի ժողովրդի ու հայ ժողովրդի ստեղծված ճակատագիրն է։ Նաև պիտի ասեմ, որ
100 տարվա կտրվածքով 100 տարի առաջ մենք այդ բանավեճն ենք մի անգամ ունեցել, խոսել ենք ավելի մեծ շրջանով, պարոն Թաթյանն էլ ներկա, երբ որ մենք անվտանգության մասին ենք խոսում, 100 տարվա կտրվածքով, երբ որ այդ ամեն ինչը չէ իրականացվել այն ժամանակ, մենք ունեցել ենք նույն իրավիճակը, եւ մենք այսօր եւ որը որ նաեւ դրական ու լավ չէր անդրադարձել նույն արևմտյան աշխարհի համար, մենք իրապես շատ լուրջ վերաիմաստավորելու խնդիր ունենք հիմա այս մեր ստեղծված իրավիճակով եւ մեր փաստահավաք զեկույցի փիլիսոփայական նաեւ նպատակներից մեկը փորձել մեկ անգամ եւս այդ խնդիրներին նայել, ցույց տալ օրինակը Արցախի ու հայ ժողովրդի, բայց նայել դրան շատ ավելի մեծ կտրվածքով եւ ցույց համոզելով, որ այն ինչ որ ստեղա տեղի ունենում, սա մենակ մերը չի, այս ոտնահարումները միայն մերը չեն, եւ իրանք հանդուրժելով ֆաշիստական սկզբունքով երկիր ղեկավարելու ու պետության արկայությունը, նույն այդ պետությանը հնարավորություն տալ արևելյան գործընկերության մեջ լինել առանց որևիցե սանկցիաների, շատ ավելի վատ հետևանքներ կարող է ունենալ։ Ես խնդրեմ, ունեմ